Չորրորդ եթերաշրջանը շարունակում է իր ընթացքը, մենք նոր փուլում ենք։ Այսօր ժյուրի 3 անդամ կախտարեն ևս մեկ բարդ փորձություն՝ երյակների ընտրություն։ Նախ ողջունենք ժյուրի անդամներին։ Մարտով մտածում է նորովի և հաղթանակի է տրամադրված։ Տղաների խմբի ղեկավար Անդրե։ Աղջիկները նրան սեր են խոստովանում, այն էլ տարբեր լեզուներով։ Սիրված երգիչ Էրիկ։ Գեղեցիկ և նրբանկատ Շուշանիկ Արևշատյան։ Մարդ, ով արդեն ձևավորել է լավագույն եռյակը, Գարիկ Պապոյան։ Այո, Գարիկը արդեն գիտի, թե ում հետ է աշխատելու, այդ հարցի պատասխանը կունենան շուտով նաև Անդրեն, Էրիկը և Շուշանիկ Արևշատյան։ Ինչ սկզբունքով եք ընտրելու եռյակները, Անդրե, խնդրեմ։ Ներքին ձայնով կլսեմ սրտիս և կարաչնորդվեմ իմ ինտուիցայով, որը որ երբևիցը չի սխալում։ Անդրե։ Էրիկ։ Միանշանակ մարդկային որակները ինձ համար շատ կարևոր են, այս օրերի ընթացքում համարյա թե ընկերացել ենք մասնակիցների հետ, բոլորը շատ լավ մարդիկ են, ինձ համար կարևոր է այսօր, որ նրանք նաև լավ երգեն։ Եվ իհարկե ամենակարևորը իմ ու նրանց հանդիսատեսի կարծիքն է ինձ համար։ Ինձ թվում է այս օրերի ընթացքում նաև այդ կարծիքն էլ է ձևավորել որոշակի կարծիք ինձ մոտ։ Էրիկ։ Շուշանիկ Արևշատյան, խնդրեմ։ Ես կավելացնեմ շատ կարճ Անդրեի և Էրիկի ասածներից բացի, ես փորձեմ այսօր դատել և դիտել հեռուստատեսողի և լսարանի կողմից, փորձեմ նայեմ այս չորսից, ով է ամենաշատը սիրվելու այդ կլտիրեն։ Շուշանիկ Արևշատյան։ Գարիկին հարցեց չունեմ։ X-Factor նախագիծն է Շանթի եթերում, սա բոլոր նրանց համար, ովքեր հենց նոր միացան մեզ։ Այսօր ժյուրի 3 անդամ կձևավորեն իրենց լավագույն եռյակները։ Եվ այսպես առաջին փորձությունը գնացին։ Բարև, կներկայանաք Յուլա Արցախի։ Մեր ու եկալ ասմա, կարոչ ես եկրքիրամ Երևան։ Բարա իշկա Երևան, բանակը, բացառայությունը բեն։ Դե ասմա հալայնա ժամանակ կա բանակին, լի։ Կինամ Երևան։ Դե կինամս, կինամս, լավ ուսանում։ Բա ինչի իս կինամաս մա հետո գիտալու ուս, էլ ասում չիր, ինչ ույա կինամ։ Իմ 4 երեխան էլ ծնվել են պատերազմի ժամանակ, կրվից հետո, պատերազմից հետո էլ շատ դժվար, յուրան փոքր ժամանակից տեսել է այդ ընտանիքի դժվարությունները ու փոքր ժամանակից է լսել է, որ պիտի հաղթարարի բոլոր դժվարությունները։ Չնայած յուրան ունի առողջական խնդիր այսօրվա դրությամբ, բայց նաև հպարտանում եմ, որ իմ տղան չնայած ունի այդ դժվարությունները իր կյանքում, բայց ինքը սա հաղթարարում է, կհաղթարարի բոլոր դժվարությունները։ Ես քեզ իմ կողմից ուզում եմ ասել մի հատ մեծ, ինձ դու քեզնից չաղ, այո։ Մերսի։
Ես ասում եմ այո։ Մերսի, շատ-շատ շնորհակալություն։ Կարևոր այոն։ Յուրի Ադամյան։ Այո, դին քարյակ։ Միշելով աչալամ է Իգորա Իզնորից փորձի մերը Իմացիր այս աշխարում Ով սիրել, դու սեզ, ով սիրել գիտի Ով սիրել գիտի, նա ներել գիտի Բարեր ասենց, ով սիրել գիտի, նա պետ չի տարապել Հոքիս, բան ես անում, դու քեզ Ավելի ես բարդություններ ստեղծում ու որոշում ես, որ այդ բարդությունը ստեղծում ես ու պիտի դու դա անես Ամս ասեմ Են մարդին անդրին ընտրելու, են մարդկանց ընտրելու ու միտ սինքը կկարողանա սարքել նոր արտիստ Ես հաղթելու եմ միանշանակ այս նախագիծը, թե որ մասնակցիս հետ չգիտեմ, բայց ես եմ հաղթելու Oh,
իմացիր այս աշխարում, ով սիրել գիտի, նաներ էլ գիտի, դու նորից ինձ ետ կանչի հոգի։ Յուրա ջան, շնորհավոր։ Եվս մեկ տենց ներվային վիճակ անցավ քո կյանքում, կարող ես հանգստանալ հիմա, կսպասես արդյունքներին, տեսնես ինչ կլինի։ Երգը ճիշտ ասած առաջին անգամ էի լսում, գործիքավորումից ենթադրում եմ, որ բավականին հին երգ է, բայց զարմանում եմ, ինչի չեմ լսել։ Գեղեցիկ երգեր, շատ գեղեցիկ էլ կատարեցիր։ Չեմ կարծում, որ ինչ-որ բան եղել է քո ուսերին դրված հիմա, որ դու չես իրականացրել։ Այդ իմ տպավորությունը, որ դու լիարժեք ելույթ ես ունեցել։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն, շատ շատ։ Ես կուզեի, որ դու մի փոքր ավելի վստահ լինես, Յուրա ջան, մի քիչ փոքր դու ինչ-որ ոնց որ քեզ ինքդ չհավատաս քո հնարավորությունների, բայց իսկապես ամեն ինչ շատ լավ է եւ ավելի վստահ եղիր։ Եվ քեզ մոտ ամեն ինչ կստացվի ապագայում, շնորհավորում եմ, շատ լավ ելույթեր։ Անչափ գեղեցիկ երգեր երգում։ Արսեն Գրիգորյանն է հեղինակ այս երգի, իմ ընկեր, մեր կոլեգան։ Երգը ինքնին այնքան գեղեցիկ էր, որ պետք է ընդամենը իր հետ քայլեր, գնայր, այսի հոսքի մեջ ընկներ։ Ինձ խանգարում էին ոչ հստակ մելիզմները։ Ես կուզենայի ավելի հստակեցնել, ինչ ես ուզում երգես։ Դու անընդհատ պահիտակ է ստացվել։ Այդ պահիտակ պետք է ամեն դեպքում հստակություն լինի բեմում։ Պահիտակ շատ բան կարան էմոցիաների հետ կան, որոնք խանգարում են։ Այդ խանգարող բաներից եթե ազատվես, ամեն ինչ շատ լավ է քո տարիքի համար, մնաց սկասի անդրանք։ Շնորհակալություն, շատ շատ։ Յուրա, Անդրե, խնդրեմ։ Այնքան հուզված էիր, բայց այնքան անկեղծ էիր։ Եվ հուզված ու անկեղծ աչքերդ փոխանցեց մեզ քո հոգեվիճակը։ Այս գեղեցիկ երգը, որ դու շատ գեղեցիկ ու ամենակարևոր գիտես հոգուց ու անկեղծ կատարեցիր, այսինքն չփորձեցիր ինչ-որ ցույց տալ, որ դու պետք է ցույց տաս ինչ-որ այն, ինչ-որ փորձերին ասել ենք, որ կարևորը դա ձայն ցույց տալը չի, էշն էլ ձայն ունի, որ գյուղի ներքևից զռումա, գյուղի վերևի տանը լսում են։ Երգելը դա հոգի է և պետք է սրտից դուրս գա և ուզի մարդկանց, ապրես, դու դա արեցիր։ Հնարավորություն եմ տալիս մասնակիցներին, եթե բան ունեն ասելու, խնդրեմ։ Ես ուրախ եմ, որ հանդիպել եմ ձեզ պես մարդկանց, ուրախ եմ, որ հիմա ստեղ կայանած ինձ ծափարում են, ես իմ կյանքում առաջին կոնկուրսն է, որ ես մասնակցում եմ, իսկ Անդրեից ես չէի պատկերացում ինչ։ Այսինքն ես իան, որ հերրիս ճանաչում է, ես չգիտեի ինքը, որ այդ տեսակ մարդ է, չգիտեմ, իմ պատկերացումները լրիվ ուրիշ են, որովհետև շատ քիչ Ղարաբաղցի երգիչ եմ հանդիպել, որոնք ոնց ասեմ, ադդուշեն, ադդուշին, այո, այո, ես շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, որ Անդրեի խմբում եմ, շատ ուրախ եմ, որ Անդրեն այն ղեկավարը, ես Անդրեից լիքը օրինակ կվերցնեմ, դաժե եթե չանցնեմ, որովհետև ինքը մեր Ղարաբաղից դուրս եկած միակ երգիչն է, ում որ ես ճանաչել ու հավանել եմ։ Ես ուրախ եմ, որ ձեր խմբում եմ։ Ես ամեն ինչ արել եմ, որ ձեր հույսերը արդարացնեմ ու որ դուք չամաչեք, որ ես ձեր խմբում եմ։ Յոր, ուզում ես դուվարի, ես գնամ։ Չէ։ Չէ, մերսի։ Յորայն ենք ծափարում։
Ապրես, Յուրա ջան. Ապրես. Ես առաջարկում եմ տեսնել, թե Անդրեից ինչ չէր սպասում մեր հաջորդ մասնակիցը։ Դիմավորում ենք բարձր ծափարությունների ներքո։ Ես Քերոբն եմ Հովելյան, 19 տարեկան։ 4 տարի է ինչ եկել եմ Հայաստան։ Առաջի ու երկրորդ տարին չէի կարում համակերպվել, որ ես ստեղ եմ, անընդհատ մտքերով Վրաստանում էի։ Պետք է արդարացնես այսքան այո գորասաների սպասելիքը։ Ես քեզ ասեմ այո։ Շատ շնորհակալ եմ, հաջողություն։ Սպասում ենք հաջողություն։ Քերոբ Հովելյան։ Ինքս գիտեմ, թե ես ինչից ինչ կարող եմ դարձնել, այդ իսկ պատճառով ես ասում եմ այո։ Քերոբ, օրինակ, այնքան զգացմունքային է, որ իր զգացմունքները խանգարում է, որպես ինքը լավ երգի։ Then you look over your shoulder for a minute and I'm a stone cold sober. I'll put you closer to my. Փորձերից հետո ավելի շատ հոգեբանական աշխատանքներ են կատարվում մասնակիցների հետ, որ նրանք ավելի ամուր զգան։ Չեմ կարող ասեմ ինչ կլինի, եթե աշխատելուց շատ բաներ փոխվեն, կարող է պատկերացնել։ My lungs give out. I promise that we'll be fine again.
Քերուբ ջան, այնքան եմ ուզում քեզ մենակ լավ բաներ ասեմ։ Տեսակ դու տես տրամադրում ես, որ քեզ մարդ ուզենա լավ բաներ ասի գովի, որովհետև դու կարողանում ես քո վիճակով, քո էմոցիայով շնորհակալ լինես դրա համար։ Առասարակ հաճելի է քեզ բեմում տեսնելը։ Ձայնը շատ գեղեցիկ է։ Բայց նույնիսկ այդ ցանկությունը, որ ուզում միայն լավ բաներ ասեմ, ինձ չի կարողանում ստիպել շրջանցել վիճակը, որ այդքան քոնը չէր ու դա նկատվում էր։ Շատ բարդ երգ էիր կատարում, կարծում եմ, որ կարող էիր կատարել ավելի լավ, քան ստացվեց։ Իրոք հավատում եմ, որ դու շատ ավելի լավ էիր կարող կատարել։ Ինքը այնպես առաջին հայացքից պոպ երգ է, թեթև բան, բայց ինքը այդքան թեթև չգնաց։ Կուզեի ավելի պինդ տեսնեի քեզ եւ կուզեմ ամեն դեպքում ունենամ այդ հնարավորությունը քեզ եւս մեկ անգամ տեսնելու ու ավելի պինդ։ Շնորհակալություն երկուսին։ Քերուբ ջան, մենք քեզ նկատեցինք ամենաառաջի փուլերից եւ շատ ուրախ եմ, որ դու այստեղ ես տեղես եւ ինձ թվում է դեռ դու ժամանակ կունենաս, եթե մնաս Անդրեի խմբի մեջ, իսկ եթե ես լինեի, ես քեզ պարտադիր կթողնեի, շնորհավոր։ Միշտ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Անդրեին, բարձրացնենք նրան, որովհետեւ նա իսկապես ասում է, որ աշխատանք է կատարել ու դու կարճ ժամանակահատվածում ավելի լավ ես սկսել երգել։ Իսկապես դա զգացվում է։ Ես դրան կուզենայի շատ ավելի բեմական լինեի, շատ ավելի միանայի մեզ հանդիսատեսի հետ, կարողանայի աշխատել իր աչքերով, կարողանայի նաև համոզել մարդկանց։ Այդ ամեն ինչը գումարելով շատ ավելի լավ կլինի քո մոտ։ Միանշանակ դու իմ ֆավորիտների մեջ ես, մենք երկուսս էլ նույն երկրից ենք, համերկացիներ ենք, նույն երկրում ենք ծնվել։ Ես էլ մի քիչ իմ համերկացում գով եմ։ Այո, չէ, չէ, չէ։ Բայց դրան գումարած ես կուզենայի քեզ ավելի, ավելին քեզանից կուզեի, որովհետև ես քեզանից ավելին եմ պահանջում ու վստահ եմ, որ այդպես կլինի։ Անդրե։ Քերուբ, տիկնակ եւ Ֆարնայք։ Եվ լսում ենք Զամբի ռեկավարին, խնդրեմ Անդրե։ Առհասարակ շատ մի տեսակ յուրովի խմբի ղեկավար եմ դարձել։ Այո, սկզբում ինչ որ անհամաձայնություն ունեի հեռուստադիտողի հետ, ով որ ընտրել էր ինձ համար այս խումբը, բայց նրանք ինձ համար ընտրել են շատ լավ մարդկանց քարյակ, լավ մարդկանց, որովհետև իսկապես տեսակով, դաստիարակությամբ, մարդ տեսակ լինելով նրանք շատ լավն են, շատ եւ դա ձեր ծնողների շնորհքն էլ է, որ դուք այդպիսի լավ մարդիկ եք եկել եք այստեղ, այս լույսերը եւ դահլիճի ծափահարությունները ձեզ չի տատանել լինել լավ մարդ, լինել լսող։ Ուզում եմ ասել, որ այն ինչ որ փորձերին ամեն դեպքում մեզ մոտ չէր ստացվում, այն պայծառությունը դու այսօր ավելի պոզիտիվ եղար, այսինքն որ կծկվում էիր փորձերին, որը որ դու չէիր, այսօր միանշանակ ավելի լավ էր, քան փորձերի ժամանակ, եւ դու աշխատում ես քեզ վրա, դու գտնում ես այդ ուժը քո մեջ եւ կարողանում ես պատրել այդ ամեն ինչը եւ անել, ապրես շատ։ Միշտ շատ։ Ունես բան ասել։ Շատ շնորհակալ եմ, որ ես երկու անգամ արդեն ինձ ձերվել եմ, որ ես բեմում կանգնեմ ու երգեմ, չգիտեմ, ինձ համար այդ շատ մեծ բան է, կանցնեմ, չեմ անցնի։ Շատ շնորհակալ եմ ժյուրիի անդամներից բոլորից, անկեղծ շատ շնորհակալ եմ մանավանդ իմ թիմի ղեկավարից, որ ես ամեն մի փորձը քաղել ու լցրել եմ իմ գրպանը, որ ես սովոր եմ, եթե չանցնեմ, էլի չեմ տխրի, որովհետև ես այնքան բան եմ ինձ թվում է հաջողության հասել, որ չգիտեմ, ինձ ամենակարևորը դա։ Ապրես Քերուբին։ Ճանապարհում ենք Քերուբին, ապրես։
շատ ճիշտ նշեց Անդրեն, գրացի նրանից, որ մեր մասնակիցները տաղանդավոր են, նաև շատ չափած, ձևաց, դաստիարակված, դա իհարկե շատ հաճելի է։ Մենք շարունակում ենք և այս պահին լսում ենք երրորդ մասնակցին։ Գնացինք։ Պատմեք, ով եք։ Ես Ղանդելյան Էդգարն եմ, 19 տարեկան, ծնվել եմ Լեննագան, մասնագիտություն ունիմ, ավտոմեխանիկ եմ, աշխատում եմ ավտոսերվիզում, որպես զոդող։ Հեծանիվ ունեիք Ռուսաստան, հեծանիվ ով Թուրքիայի, հեծանիվ իր վրա Գորսկին է, հետո արդեն կդրում որ մեզիցա ավտոյի վրա սկսեցի կորձնել։ Եդգար ջան, երկող սվարշիկ առաջին անգամ կյանքումս հանդիպում, եթե դու… Բաղթ վիճակվետ ձեզ, այդպես բան տեսնել էլ է։ Եդգար ջան, ես ձեզ ասում այո։ Այո, Եդգար ջան։ Շնորհակալություն։ Մեծ այո։ Շնորհակալություն։ Այո։ Շնորհակալություն։ Համար 1404, Եդգար Ղանդելյան։ Դուք երկու ստել իմ քարյակում։ Էդգարը կարողանում է հավաքվի։ Ես եմ լուր, դու ես լուր, ու մտքեր են լուր։ Հենց առաջ օրվանից որ ասեցին, ես կուլան բդի երկես, սոր, ես գացի որ ես հետ երկի մեջ կրան մտնիմ իմս է։ Մտացեցիր այդ վերևի նոտայի մասին, վախեցար, դրա համար էլ բան եղավ, սղացիր ընգար, առանց վախի գնում ես առաջ, այսքն նոտայից կյանքում մի վախեցի։ Մտածել եմ այդ մասին, որ չեմ հայտնվի երեակում, թե չեմ հուսահատվի, եթե ինձի չհանցրեցին, ուրեմն այն իրենքն էին արժանի։
Ինձ թվում է շատ ճիշտ երգ էիք ընտրել, Անդրե, որովհետև մեզնից մի քանի փուլ է պահանջվում, որ մասնակիցներին տարբեր տեսակի երգեցողության մեջ տեսնենք, իսկ այս երգը իր մեջ մի քանի փուլ էր պարունակում երգեցողության, որ տեստ էր քեզ համար։ Ես այս քանցած ելույթների ընթացքում միշտ ուզեցել եմ քեզ լսել նաև զսպված երգեցողության մեջ, մի քիչ պիանոյի մեջ, այս երգը ինձ այդ հնարավորությունը տվեց։ Իօքուտ քեզ զարմացած եմ, շատ զարմացած եմ։ Շնորհակալից։ Ես գիտեի, որ դու պետք է երգես, որովհետև վերջի վերջո ես փուլում ես, բայց անկեղծ եմ ասում, էլի ինչ որ տեղ երկար, որ զարմացա ու շատ ուրախ եմ, որ իօքուտ քեզ եմ զարմացել։ Շնորհավորում եմ ես ելույթի համար։ Ես ինչ որ ես մեծ ճանապարհ անցար, վերապրեցիր, մենք էլ քո հետ։ Ես ուժեղ էր շատ ինչ որ կատարվեց, ապրեց։ Շատ, շատ ճիշտ երգ, շատ գեղեցիկ կատարում, շատ գեղեցիկ համար էր։ Ես այնքան հուզված եմ, չեմ էլ կարողում խոսալ։ Էդգար ջան, ես լսել եմ, քեզ գիտեմ, որ դու իմ ֆավորիտներից ես։ Շնորհակալություն շատ։ Ես ուզում եմ, որ ամբողջ Գյումրի քվեարկի քո համար եւ ոչ թե միայն Գյումրի, որտեւ դու մեծ տաղանդներ ունես, ու աստված առաջ, Էդգար ջան, շնորհավոր։ Մերսի շատ։ Ես ուզում եմ ասել, որ դու իմ կյանքում առաջին հադավիկն ես, ով այդքան արտիստիկ, բեմոցիանա, բեմում և շատ լավ երգում ա, բրավո քեզ, ուղղակի կարծիքով։ Ու երբ զանգում են հեռախոս ավերսում։ Էդգարին ծափարենք, հա, մի հատ բարձր, ապրես։ Անդրե, խնդրեմ։ Էդգարը իմ այն մասնակիցներից է, որ փորձեր կարող է լուր աչքերը իջացրած գետնին, բայց այն ամեն ինչը, ինչ որ բարձրաձայն ասվում է, նա ընկալի և այդպես եղավ հենց առաջի փորձից սկսված, երբ որ ընդամենը մի քանի նյուանս ասվեց և նա տպավորություն էր, որ ես նրա հետ արդեն աշխատել եմ ամիսներ։ Շատ Եվս էմոցիոնալ մարդ է, շատ, և երբեմն իր էմոցիաները մեզ փորձերի ժամանակ խանգարում է և պահանջում է ժամանակ, որ մի հատ Էդգարը հավաքվի, շատ չհուզվի, վստահ լինի, որովհետև նրա մոտ ամեն ինչ շատ լավ է ստացվում, դու կարողացար հավաքվես և անես այն ամեն ինչը, ինչը որ անգամ քեզանից չէր պահանջվում։ Մերսի։ Հիմա քո ժամանակն է մի բան ասելու։ Ես կուզեմ շնորհակալություն հայտնեմ հանդիսատեսին, որ շատ ջերմ ընդունեցին խոնարհումներ։ Ժյուրի անդամներից շատ-շատ գոհեմ։ Մեծ շնորհակալություն կուզեմ հայտնեմ ձեզ, Անդրե, որ աշխատանք կատարեցիք իմ հետ, մեծ աշխատանք էր, բայց չիտեմ, արտարացրել եմ, չեմ արտարացրել, կներեք չեմ կարնախոսամ, ավոր հզված։ Ապրես, ճանապարհում ենք Էդգարին, ապրես։ Դե ինչ, բեմ հրավիրենք 4-որդ մասնակցին, դիմավորում են, գնացինք։ Բարձեզ։ Բարձեզ, կներկայանաք։ Ես Աբրամ Խուբլերյան եմ, 20 տարեկան, ծնվել եմ քաղաք Երևանում, ուզում կարանամ երգի ասպարեզում, որպես լավ երգիչ, լավ մարդ, հուսով եմ 5-րդ կանցնեմ։ Շատ լավ, ես ձեզ մեծ աչքով ասում այո։ Այո, այո, իհարկե այո։ Շնորհակալ եմ։ Երկու ձեռքով այո։ Այո։ Համար 637 Աբրահամ Խուբլարյան։
դու իմ քարյակում ես։ Փորձերը շատ լավ են ընթանում։ Երկը ընտրել է իմ պրոդյուսերը Անդրեն, որի հետ շատ համաձայն եմ երկի ընտրության հետ։ Ինձ համար ինքը լավ է երգում, բայց սառն է երգում։ Ես իր երգածից չեմ հուզվում։ Դու քո պատմությունը դնես ես երգի մեջ ու զգալով տասմես։ Կերպարային խնդիր կա էլի, կերպար ստեղծելու, կերպարի մեջ մտնելու։ Իմ էությունն ես, իմ բնությունն ես, ու ասես։ Լինում են դեպքեր, որ մտածում եմ, հնարավոր է չանցնեմ, բայց այդ մտքերին ուրիշ դարակ եմ դնում և փակվում այդ դարակը։
Շնորհակալ եմ։ Աբրամ, շնորհավոր ելույթդ։ Ուրեմն, տես Աբրամ, դու այնքան տաղանդավոր, այնքան օշտված մարդ ես, ու այնքան աչքի ընկած մասնակից ես, որ քեզ չի սազում նույնիսկ մի քիչ ֆալշ երգել։ Քեզ առասարակ էլ չի սազում։ Սա շեշտում եմ երևի նրա համար, որ դու իրոք աչքի ընկած մասնակից ես։ Շատ են մասնակիցները, բոլորը տաղանդավոր են, բայց դու ինչ-որ մի ամեն մեկի մուտքը ինչ-որ մի ձև ա եղել, քոնը շատ աչքի ընկնելով ա եղել։ Քո առաջին ելույթը երևի անմոռանալիների դասից էր, էլի։ Այնպես որ քեզ ավելի ուժեղ ելույթը սազում։ Երկը շատ գեղեցիկ էր, սկզբից շատ գեղեցիկ էր, խոսքս ընթացքում մի քանի, բայց աչքի ընկնող տեղերի մասին եք։ Ուզեմ ավելի լավ պատրաստված լինես մյուս անգամ։ Շնորհակալ եմ։ Քեզ էլ շնորհակալություն։ Դուք այնքան տաղանդավոր եք, Աբրամ, որ պարտադիր է, որ մտանք ֆակտորում և շարունակեք ձեր պայքարը, որտեղ դուք շատ-շատ լուրջ շանսեր ունեք այդ պայքարի մեջ։ Շնորհակալ եմ։ Շատ-շատ, բեմը ձեզ սիրում է, և դուք էլ բեմն եք շատ սիրում, ծրավոր։ Շնորհակալ եմ։ Շնորհավորում եմ, Աբրամ ջան, շատ գեղեցիկ կատարում էր, առաջին օրվանից իմ ֆավորիտների մեջ եք եղել ու հիմա էլ շարունակում եք մնալ, եկեք նաև ծափարենք Անդրեին իր երգներ կատարում, գեղեցիկ երգի համար, որը ոչ պակաս լավ կատարեցիր, իսկապես, շատ գեղեցիկ էր, ամենին շատ համահունչ էր, ձայնդ է լավ էր, իհարկե թերություններ կան եւ այլն, բայց էլ եմ ասում, երբ կան այդ անդեր էմոցիաները, ամեն ինչ շատ ավելի յետին պլան է մեղվում, բրավո։ Շնորհակալ եմ։ Անդրեյ ջան, ընտրեմ։ Աբրահամը իմ այն մասնակիցն է, որ անգամ հիվանդ ձայնով և կտրված ձայնով երգեց այսօր, որովհետև ինչ անես, օթում է այդ վիրուսը, բայց… Հիվանդ էր Աբրահամը։ Այո։ Բաս է։ Եվ ես շատ, մենք շատ քիչ ենք փորձ արել այս օրերին, որովհետև ես արգելել է Աբրահամին անգամ խոսա, մի միայն SMS գրելն էր թույլատրելի այս օրերին, SMS-ով պետ չի երգի, ապրես շատ, որովհետև կարողացար ջարդել քո մեջ այն բաները, որոնք որ փորձին չէիր կարողանում, կարողացար այդ էմոցիոնալ դաշտդ անել, այն զգացմունքներդ բերել, բեմ հասցնել և ուշադրություն չդարձնել առողջությանը, կտրված ձայնին, շնորհավորում եմ մեզ։ Շնորհակալ եմ։ Փորձերի ժամանակ չէր կարելի խոսել, իսկ հիմա հակառակը, պետք է խոսես, ասես, ինչ կասես։ Նախ շնորհակալ եմ այն թիմին, որի հետ աշխատելը, իմ ղեկավարին, այն մարդկանց, ովքեր կադրից դուրս են մնացել, Ռուզաննային, Կիսաննեին շատ շնորհակալ եմ։ Նաև շնորհակալ եմ իմ կոնսերվատորիայի դասախոսից, Լուսինեից Քչոզյան, և իմ ընկերոջից Գևորգից, որ իմ հետ այսքան ժամանակ նույնպես պարապել է, և շնորհակալություն X Factor-ին իր թիմի հետ միասին։ Ես նույնպես ապրեք։ Բարձր ենք ծափարում Աբրահամին և ճանապարհում, ապրես Աբրահամ։ Անդրեյի չորս մասնակիցները երգեցին։ Անդրեյ, պետք է կողմնորոշվի, և Անդրեյ, ժամանակն է որոշում կայացնելը։ Այս չորս մասնակիցներից որ մեկն է քո երյակում։ Ընտրեմ։ Այսպես առաջինը
Առաջինում հետ ես վստահ քայլերով կգնամ դեպի եզրափակիչ, դա Էդգարն է։ Շնորհավորում ենք Էդգարին, ես ճանապարհում եմ, ապրես Էդգար, դու լավագույն երկրորդին ես։ Անդրեյ, երկրորդի առաջին Անդրեյ Երյակի առաջին մասնակիցը ընտրված է։ Ով կլինի երկրորդը։ Սպասում ենք Անդրեյի որոշմանը։ Անդրե, այս պահին դու պետք է կատարես երևի թե ամենաբարդ որոշումը։ Այս պահին բեմում կանգնած են երկու շատ ազնիվ, շատ անկեղծ, շատ հոգով, շատ դաստիարակված երկու երիտասարդ, շատ կարգին հայեր։ Շատ դժվար է, շատ։ Մտածում ես ինչքան էլ Հանել տարիների փորձը կկոպի և չի թույլ տա էմոցիաներին առաջ գա, այո, ես փորձում եմ սթափ որոշում կայացնել, բայց անհնար է, սթափ որոշում կայացնել, և որովհետև մեկը պետք է ուրախանա, մյուսը պետք է տխրի, իսկ հավատացեք, ես լիարժեք չեմ կարող ուրախ լինեմ հենց այս պահին, ինչ որոշում էլ կայացնեմ։ Անդրե, այնուամենայնիվ, ով է եզրափակիչ Հոլոմ, Յուրան, թե Քերոպը։ Երկուսի հետ էլ երկար կքայլեմ, կյանքում կլինեմ ձեր կողքին որպես խորհրդատու, որպես օգնող, ղեկավար, հա։
ներկայացնում է Յուրան։ Հարում ենք և շորավորում ենք Յորային։ Ճանապարում ենք Յորային, Յորան Անդրեի երյակում է։ Բայց ես ում մենք բարձր ծապարենք նաև Քերոփին, Քերոփ ջան։ Տարեսկզբի ավանդական զեղչեր Կերամ Ամարացից, ընդամենը 30 օր, 30% զեղչ, ավելի քան 2500 տեսականու համար, տարվա եսակի զեղչը սկսվեց, հունվարի 30-ից մինչև փետրվարի 28-ը, տարվա քո հնարավորությունն է դարձնել կյանքը նորավոճ, որակյալ և հարմարավետ։ Այսպիսով Կերամ Ամարացիի սալիկների ու դեկորատիվ էլեմենտների ողջ տեսականին 30% զեղչով։ Կերամ Ամարացի։ 4-ից միայն 3-ն անցնելու եզրափակիչ փուլ։ Թե որ 3-ը որոշում է խմբի ղեկավարը։ Ժամանակն է տեսնել, թե Էրիկը ինչպես կարդարի այս փորձությունը։ Այսպես դիմավորում ենք առաջին մասնակցին, գնացինք։ Ողջ ենք, ներկայացեք։ Ես Հասմիկն եմ Կարապետյան, 19 տարեկան, քաղաք Երևանից։ Երգը իմ մասնագիտությունն է և ես ուզում եմ հետագայում մասնագիտանալ և երեխաներին կրթել։ Այո։ Այո։ Միանշանակ այո։ Համար 433 Հասմիկ Կարապետյան։ Միանշանակ ես նրան տեսնում եմ նախագծում։ Ընտրել է All By Myself երգը Սելին Դիոնի։ Շատ բարդ երգ, շատ երջույներ կվախենան նույնիսկ այդ երգին մոտ գնան։ Հենց երգում է Self հետ նոտան հետ է Սելի տանում, նույն բանն է, Self, Self։ Երբևիցե չեմ տեսել, որ Հասմիկին որևէ բան խնդրեմ անի և ասի ոչ։ Իրոք ցավալի փաստ է դա, երբ որ երեխեքից մեկը պետք է, կամ ես կոնկրետ, էլ ստեղ չպետք է լինեմ, փորձերին չպետք է լինեմ, ուտեց մի քիչ տխրալի փաստը։ Making love is just for fun.
reason and obscure remains the call. Open myself, don't wanna leave. Open myself anymore. Open myself, don't wanna leave. Open myself շատ ապրես, շատ, շատ լավն ես քո տեսակով, հետաքրքիր է, որ դու էլ նույնպես այն մասնակիցներից ես, որը որ լույսը ճառագայթում բեմից դեպի մեզ, դեպի հանդիսատես և վստահ եմ դեպի հեռուստադիտող։ Հուզմունքը կարող ես մի կողմ դնել, որովհետև շատ լավ ելույթ ես ունեցել և միանշանակ արժանի ես լինել եռյակում։ Ես էլ նույնպես շնորհավորում եմ քեզ, որովհետև դու այսօր ցույց տվեցիր այն, ինչ որ մենք բոլորս վայելեցինք մեծ հաճույքով, համ քո ձայնային տվյալներ, համ քո կատարումը, համ քո այդ էսթետիկան, որը ես շատ սիրում եմ, դա շատ կարևոր է, միահունչ լինի այդ ամենը, ինչ որ դուք մեզ այսօր տալիս եք և ընդհանրապես տալիս եք բեմից, շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալ եմ։ Այն Չարլիի հրեշտակները ֆիլմ կար է, տեսել եք։ Մեզ համար սկսվեց Էրիկի հրեշտակները կինոն, նոր։ Սկսում ենք նայել, ու սկսեց Հասմիկից։ Հասմիկ ջան, երբ որ երգում էիր, անկեղծ ասեմ, սկզբից մի քանի անգամ մեջս կասկած մտավասում արդյոք, բայց ես իրա երգն է, թե իրա երգ չի, իրանը թե իրանը չի, ինչ-որ տեղեր սենց կասկած նրա գարձ, ու մտքիս մեջ ասում չէ, եթե Էրիկը տվել է, մի բան գիտի, անհնարա։ Ուշադիր լսեցի, մինչև ոչ թե մի անգամ, այլ մի քանի անգամ ինձ ապացուցեցիր, որ համ Էրիկը գիտի ինչ անում, համ ես էլ քո երգն է, դու էլ գիտեր ինչ էր անում, ապրես, շատ լավ։ Շնորհակալ եմ շատ։ Էրիկ, Հասմիկը շատ լավ երգչուհի է, շատ լավ երգչուհի է, ով շատ-շատ մեծ պոտենցիալ ունի իր տաղանդը զարգացնելու, ավելի մեծ բարձունքների հասնելու համար։ Թե ինչն էր պակասում այսօր բեմում, ես էլ Հասմիկն էլ շատ լավ գիտենք, հիմա չեմ բացի փակագծերը, բայց այն, որ ես միշտ ասում եմ, պետք է պատրաստ լինել 150%-ով, որովհետև
հուզմունքը այդ 50%-ը միշտ պակասեցնում է։ Այսօր պետք է 100% հանոց լիներ, այդքան էլ 100%-ի չէր ելույթը։ Ու չգիտեմ, ես սպասում էի քեզանից այդ 100% հանոց ելույթը, որովհետև դու կարող էիր դա անել։ Ընդհանուր առմամբ կեսից միացար երկին և փորձեցիր փոխանցել այն էմոցիաները, որը դու ապրում էիր։ Դրա համար Կարիկը չէր հասկանում այդ երկը քոննա թե չէ, և շատ-շատ մարդիկ։ Բայց ընդհանուր առմամբ համարենք, որ այս ելույթն էլ ստացվեց։ Եկեք ծափարենք Հասմիկին, շնորհակալություն քեզ։ Շնորհակալ եմ։ Ապրես որ կաս։ Շնորհակալ եմ։ Ապրես Հասմիկ։ Ինչ կուզես ասել մեզ, հատկապես ղեկավարի, վստահ եմ ունես ինչ։ Այո, իհարկե ունեմ, հատկապես ղեկավարիս եմ ուզում մեծ շնորհակալություն հայտնել։ Շնորհակալ եմ ձեր խորհուրդների, ձեր ինտերակցիան համար։ Այս կարճ ժամանակահատվածում ձեզ շատ եմ սիրել ու անչափ ուրախ եմ, որ դուք եք հենց մեր աղջիկներիս խմբի ղեկավարը։ Անչափ շնորհակալ եմ։ Ճանապարհում ենք Հասմիկին։ Լսեցինք ջերմ խոսքեր ղեկավարի մասին, իսկ այժմ ժամանակն է լսելու երկրորդ մասնակցին։ Գնացինք։ Ես Մանե Բաղդասարյանն եմ, 17 տարեկան, ծնվել եմ Կանադայի Մոնտրեալում։ Ես քեզ ասում եմ այո։ Խոսքեր չկան, այո։ Բրավո եւ այո։ Մերսի։ Մանե Մարիամ Բաղդասարյան։ Իսկապես երկուսն էլ արժանի են շարունակել այս նախագծում։ Շարունակի Մանել։ Մանի ռատ մի քիչ բան ա եղել, չացել այդ արհեստականությունը, բայց տրամադրություն չկա, չգիտեմ։ Դե նրանից է, որ փորձի չի գալիս։ Որ փորձի գար, լավ կլինի։ Անկողնային հիվանդ էի։ Շտապոխիությունով գնացել եմ Արաբկիրի հիվանդանոց։ Ժամը քանիսին ա եղել։ 17:00-ին տեղափոխել են, բայց ոչ այդ պարտադրությունը։ Իսկ այդ գիշեր ինչ ես արել։ Պարկել եմ քնելու։ Դե արդես, ուզում ես հույս տամ ինչ ես արել գիշերը։ Սա հիվանդանալու առաջին օրն էր։ Խոսքերա։ Շատ հերստանգերություն պետք է գնամ, այո, իմ կոկորդը բավականին ցավում է հիմա, բայց ինձ դա չի հետաքրքրում։ Եթե քեզ չի հետաքրքրում քո կոկորդը, ինձ ընդհանրապես չի հետաքրքրում։ Քեզ ես խափում ու հանդիսատեսիդ, անկեղ չէի սպասում քեզանից այդ վերաբերմունքին, նախ առաջինը քո նկատմամբ, հետո X ֆակտորի ու մեր բոլորի։ Եկել ես ես նախագից, որ ինչ, որ ինչ անես, ժամանակ անցկացնես։ Այս ամեն ինչը ձեզ համար է արվում։ Ես 1000 գործ ունեմ, թողը եկել եմ հենց հիմա, որ ձեզ հետ փորձենք։ Այն օրը եկել եմ, որ քո հետ փորձեմ, ու դու չկաս։ Գնում ես գիշեր փողոցներում երկում ես, հիվանդանում ես, հետո էլ ասում ես հիվանդ եմ, բայց կհիվանդանաս, բայց ինչ կանես։ Առավոտ 5-ին ոնց կարա ասենք երկչույն փողոցներում երկի։ Առաջին անգամ էր իմ կյանքում նման դեպք գրանցվում, ու թե դա տեղի ունեցավ չէ։ Արդեն չեմ հավատը։ Գիտեի, որ դու։ Երբ որ վիդեո ես գցում միջը մյուս գիշեր, այդ վիդեոն չի մնում։ Ես չգիտեմ, ես հիմիկվա սերունդն ա, նոր մասնակիցները, ինչի նրանց մեջ այդ ամեն ինչը չկա։ Մոտիկ պայիս ենք ու մեկ էլ առաջ նայ, եթե կարող ես դու քո սիրտը բաց, սենց բաներ ես անում, բարդություններ կան նրա հետ։
Նույնիսկ երկընտրության մեջ շատ դժվար երկընտրեցի, որովհետև պետք էր այնպիսի երկ երկել, որ նա նորմալ կերկի, մյուս մասնակիցներից ոչ պակաս։ Շատ-շատ էի ուզում հայերեն երկ երկել, հետո հասկացա, որ բավականին բարդություններ է առաջանում։ Հանգիստով, նայ, հանգիստով։ Չեմ ուզում ինչ-որ տրամադրված հոսքեր ասեմ, բայց ամեն դեպքում այդպիսի միտք եղել է, որ հնարավոր է ես լինեմ այդ բախտավորը, որ մինչև էստեղ հասավ, ու վերջ։ Եթե կարող ես դու քո սիրտը բաց, հիմա տալիս եմ կարևոր մի հաց, լավ է սիրել մի քիչ չափից ավելի շատ, հեքի սա։ Եթե չափի մեջ եմ միշտ, ամեն ինչ գեղեցիկ, միթե չափի մեջ է ճիշտ, ինձ սիրել մտածի։ Խուճուճիկ Սյուն է, հա, եկել Կանադայից մեզ մոտ հյուր։
հետաքրքիր էր բավականին, գիտես որ ներ հետաքրքիր, որ ամեն դեպքում անսպասելի էր քեզանից այս կերպարը, որտեղ միշտ ավելի այսպես դրամատիկ կերպարով ես ելույթ ունեցել երկու նախորդ փուլերում, թե առաջի փուլում, որ ես այստեղ չէի, երկրորդ փուլում տասնյակի ժամանակ, լավ է, որ կա տարբերություն, լավ է, որ միատոն չես, որովհետև ես դեմ եմ, որ նախագծի սկզբից սկսում են մի ոճում և ավարտում են նույն ոճում, ինձ դա հետաքրքիր չի, ինձ հետաքրքիր են էքսպերիմենտներ, նման էքսպերիմենտ, որը որ քեզ հետ արեց քո խմբի ղեկավարը, որը շատ ճիշտ է արել։ Շնորհակալ եմ շատ։ Մանե ջան, շատ հետաքրքիր ես դու իսկապես քո այդ էներգետիկան, որը կա, այդ դա ինչ որ պակասում է մեր բեմում, այդ տենց աշխուշ էներգետիկայով լիքը երիտասարդ երգչուհիներ, որը դու ոչ կաս, շատ հետաքրքիր ես, ես քեզ հիշեցի առաջի լսումներից, դու կարողանում ես, արտիստիչն ես շատ, դերասան կամ չէ, դերասանուհի ես, կարողանում ես այդ ամեն ինչ անել, շարժել, օդերը փակել, բացել, և այսպես մենք, ես օրինակ շատ զարմացած եմ, ես լավով զարմացած, ապրես, շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալ եմ շատ, մերսի։ Մանե ջան, ես ուզում եմ շեշտել, որ այս երգը իմ ամենասիրած, իմ X-ֆակտորների ամենահաղթող ու ամենաշատ ումը, որ հպարտանում եմ, այդ մարդու Սրբուկի երգն է, ուզում եմ Սրբուկին ծափարեմ։ Ու առհասարակ այս երգի մասին շատ կարող եմ խոսել, որովհետև ես կարծում եմ, որ մոդեռն հայկական երաժշտության մեջ սա եզակի ու յուրահատուկ ու հիասքանչ երգա, որը շատ ավելի մեծ ուշադրության արժանի, ու եւս մեկ անգամ Սրբուկին ու Լազարոյին եմ ուզում ես ծափարեմ այս երգի գործիքավորման, ստեղծման, այս հրաշ գործի համար։ Իսկ հիմա քեզ վրա դառնանք, ուրեմն կերպարդ շատ լավն էր, հրաշալի էր, այս մազերդ, վիճակդ, բան, տրամադրությունդ, խենցությունդ շատ լավն էր, խրպոտությունդ շատ լավն էր, երգեցողության հետ մի քիչ համաձայն չեմ, ինչի, որովհետև նման արագ երգերի մեջ, երբ որ ֆրազաները կարճ են, վիբրացիա տեղավորելը երբեմն ոչ բացի այնց, որ չի լսվում, նաև բարդ է, բայց իրան իրականացնել է պետք, որովհետև կարիքը չկա դրա, ինքը խանգարում է, ու այդ վիբրացիաները տեղավորելու ընթացքում փորձել արագ նոտաներից անցում կատարել, դու ոնց որ քեզ ֆալշի առաջ կանգնեցնես, անիմաստ ու չհաղթահարես քո իսկ որոշման պատճառով, որ որոշել էր համել վիբրացիաներ անել այնտեղ։ Դրա համար կարծում եմ այդ է պատճառը, որ մենք ունեցանք մի քանի կարևոր տեղեր ֆալշեր, որտեղ ֆալշեր կան, որոնք անցողիկ են, բայց երբ որ երգի անցումային պահերին է այդ ֆալշը լինում, հիշվող պահերին, տունից կրկներ կանցնել եւ բան, դրանք ֆիքսվում են որպես ֆալշեր։ Այ ափսոսում եմ, որ այդ ամեն ինչը տեղի ունեցավ, բայց ով որ հաշվի պետք է առնի սա, Էրիկա, այսինքն շատ լավ դիրքում է հիմա, որովհետև ինքը փորձերին գիտի դու ինչի ես ընդունակ եղել, եւ շատ ճիշտ որոշում կկայացնի։ Ես առաջին անգամ սա լսելով կարող ես սխալվեի, բայց հիմա ինքը շատ ավելի մանրամասն գիտի, եթե սա չի եղել փորձերին, ուրեմն նա գիտի, որ դու ընդունակ ես սա չանել։ Այնպես որ ամեն դեպքում իմ կարծիքը դու իմացի հաշվի առ, բայց Էրիկը չեմ կարծում, որ իմ կարծիքի վրա կհիմնվի կոնկրետ։ Մերսի շատ։ Շնորհակալություն ելույթից համար։ Ասեք, Մանեն սենց խուճուճիկ շատ լավն է, կուլիսների հետևում տեսա չճանաչեցին։ Լավ ես, Մանեն։ Շատ։ Դե, տեսնենք, թե ինչպես է քո ղեկավարը այս պահին, Էրիկ, խնդրեմ։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ կարծիքների համար, միանշանակ ձեր կարծիքը իմ համար շատ կարևոր է, ու ինչ ասացին, համ լավ կոմերի մասին խոսացին Մանեի, համ վատ կոմերը նկատեցին, դրանք միանշանակ լավ կոմերն եմ նկատել փորձերի ժամանակ, ու Մանեն միանշանակ ունի լավ գեղեցիկ կոմերը, որպես մարդ էլ է լավը։ Մենք ունեցել ենք փոքրիկ խնդիր, որը հարթվեց գնաց, որովհետև սկզբում Մանեն չի ենթարկվող էր, հետո սկսեց ենթարկվել, միացավ փորձերին և ունեցանք այն, ինչ ունենք այս պահին, ինչի համար ես շատ շնորհակալ եմ, որ դու հավաքվեցիր, հասունացար մի կարճ ժամանակահատվածում, կան խնդիրներ, որոնք միանշանակ ես զգացել եմ նաև փորձերի ժամանակ, բայց այդ խնդիրները ցավոք սրտի կար ժամանակահատվածում մի փոքր անհնար կլինի լուծել, դրանց հետ պետք է փուլ առ փուլ հարթելով գնալ առաջ,
թե ինչքան ժամանակ է պետք, դա միայն գիտի Աստված եւ Մանեն իր աշխատասիրությամբ պետք է դա անի։ Իսկ ընդհանուր առմամբ այն ելույթը, որը ես սպասում եի քեզանից, համարում եմ բավարար։ Շոուի մասով աշխատեցիր բեմում, լավ էր, կերպարանափոխեցինք Մանեից, ազատվեցինք այն թրջող ափսեից, որը միշտ երում է նա իր հետ։ Մի օր կարող է անդրադառնանք նրան, բայց այսօր Մանեն, ինչպես տեսակ, այլ մարդ էր։ Ստացվեց էքսպերիմենտը, Մանե, ապրես։ Շնորհակալ եմ ձեր շնորհի։ Վերջով ափսեն ընդունել։ Մոխրի զավիվկա լսել էի, թրջող ափսե։ Մանե ջան, ինչ կասես։ Երկու խոսք ընդամենը ասեմ։ Առաջին անգամ, երբ մենք բոլոր մասնակիցների մասին է խոսքը, եկանք այստեղ հայտ լրացնելու մեր միակ ցանկությունն ու երազանքը, դա մեկն էր, հաղթանակը, բայց երբ մենք քչերս մասնակիցներից, ովքեր էլ համեմատած մյուս մասնակիցների, էլ ավելի առաջացանք, էլ ավելի առաջ քայլեցինք, ովքեր դեռ ետնաբեմում են, կարծում եմ այդ ժամանակահատվածում իմ կյանքում շատ մեծ փոփոխություն տեղի ունեցավ։ Ես զգացի, որ ցանկություններս փոխվում են, նպատակն էլ է փոխվում։ Կարող է եւ այլևս հենց այսօրով իմ հաղթանակը սահմանափակվի։ Ես հասել եմ այստեղ, դա ինձ համար արդեն մեծ հաղթանակ է։ Ուզում եմ դրա համար նախ անհատապես ձեզ շնորհակալություն հայտնել եւ նաեւ ժյուրիի մնացած անդամներին։ Նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել հանդիսատեսին, որ ինձ փոխանցել է այդ էներգիան, որ այսքան ժամանակ ես կարողացել եմ հնարավորինս լավ ձեզ ներկայանալ։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել X-Factor-ի ողջ անձնակազմի ձեզ էլ, որ այդքան լավ, պոզիտիվ, միշտ ժպտերես լավ վերաբերմունք եք ցուցաբերում մեր նկատմամբ։ Շատ շնորհակալ եմ։ Ճիշտ է, ես մաքսիմալ լավ չներկայացա, ոնց ես էի սպասում ինձանից, բայց խոստանում եմ, եթե Աստված տա, մյուս անգամ ես ունենամ այդ հնարավորությունը, Աստված տա։ Ես մի բան եմ ուզում ասել, Ժողովուրդ ջան, հազվագյուտ երեխաներ դրսում մեծացած, այսպես հայերեն են խոսում, ես լուրջ եմ ասում։ Հաստատ ծափարությունով ճանապարհում ենք անմիջական մեր Մանե ջան, հաջողություն, ապրես։ Երկու մասնակից Էրիկի խմբից արդեն երկեցին, ունենք ևս երկու մասնակից, իսկ այս պահին դիմավորում ենք երրորդ մասնակցին, գնացին։ Բարևձեզ։ Ներկայացեք։ Ես Հարությունյան Դիանան եմ, 19 տարեկան, Արմավիրի մարզի Սարդարապատ համայնքից։ Այն մտքով չեմ եկել, որ հաղթեմ։ Եթե դասում այո։ Այո, ձեզ, որպեսի շարունակեք։ Այո։ Diana Harutyunyan. I didn't know my own strength. So shine bright tonight. You and I. Hey, what a beautiful like diamonds in the sky. Eyes blue bright. So alive. Ինչո՞ւ մամի բան սխալ եմ արել։ Չա Ձիանան այստեղ։ Ես ներողություն եմ խնդրում Ձիանայից, որովհետև սխալ որոշում կայացրեց իր դեպքում, ես ուզում եմ նամնա նախակցություն։ Ընտրել ենք Լիաննայի Արի Արի երգը։ Գանան հովի հետ իր ձևով կկատարի միանշանակ, որովհետև ես չեմ ուզում, որ իմ մասնակիցները
դերսնեն երկ եւ կատարեն օրիգինալի պես։ Գառնանովի հետարի երկու անգամ հե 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 սենսա ստացում։ Ես բնավորությամբ ներվային եմ ու չգիտեի կհարմակերպամ այս երգի հետ թե ոչ, բայց հետո սիրեցի երգը, մտածեցի որ ավելի եւ հիմա էլ մի քիչ ավելի հանգիստ երգով ներկայանամ։ Ինքը չի լսվում։ Որ ավելի առաջ գոնե բեր, որ հակառակը իրան օգնես։ Եթե հանկարծ այնպես ստացվի, որ երեքն էլ անցնեն ու ես դուրս մնամ նախագծից, միանշանակ չեմ տխրելու, միանշանակ չեմ ընկճվելու, որովհետև շատ ուրախանեմ իրենց համար։ Ձայրող երգս արինազովան
Շնորհակալ եմ։ Հա, հույսով եմ երջանկության արդյունքներն են սրանք, այլ ոչ թե տխրության։ Շատ ուրախ եմ, որ դու մնացել ես նախագծում։ Շատ ուրախ եմ, որ դու հնարավորություն ես ստացել կանգնել այստեղ։ Կերպարդ, արտիստիզմդ, անկեղծությունդ, անգամ այս պահին շատ ուժեղ երևույթ է դա բեմի մարդու համար։ Ասեմ, որ շատ դժվար է արտասվել և հուզվել ու դրանից հետո ինչ-որ նոտա երգել։ Բրավո քեզ։ Ապրես, որովհետև դու մի անշանակ այսպես, այս Էրիկի թիմում, եթե պետք է լինեն 3 զող, ամուր զողեր, ապա այդ ամուր զողերից մեկը դու պետք է լինես։ Հայդյանա ջան, դուք իսկապես շատ լավն եք, բայց մի բան կա, որը ձեզ կխանգարի ապագայում, դուք պիտի կարողանաք ղեկավարեք ձեր էմոցիաները, իրանք շատ պետք են երգի ժամանակ, շատ, բայց ամեն ինչը պիտի լինի չափավոր, երբ որ շատ ես տալիս, այդ շատ տալն էլ մեկ հանդիսատեսին շատ է, հասկանում եք, դու կարողանաք, եթե դու կարողանաք ձեր էմոցիաները մի փոքր ղեկավարեք և այդքան չտաք, շատ եք տալիս ճապի մեջ, որ կարողանաք ուժերը հավաքեք և անցնեք առաջ, իսկ ելույթի համար շնորհակալություն։ Դիանա ջան, իսկ ինձ և բոլորիս կասեք, արտասվել ինքը երգը վերապրելու արդյունք էր, թե ինչ-որ բան կար, որ ինչ-որ բան կար։ Պետք չի ասել ինչ, բայց տեսակ դեմ ինչ-որ բան կար, հասկացա։ Ցանկացած տեսակի բան, ինչը որ այսօր ձեզ ստիպել է արտասվել, ցանկանում եմ, որ շտկվի շատ արագ, մաքսիմալ լավ կերպով, որ դուք եք պատկերացնում։ Եթե արտասուք ու տրամադրությունը ինչ-որ կերպով կարող է խանգարել ելույթին, ինչքանով էլ որ կարող է խանգարել, այսօր այդ ամբողջ ուժով խանգարեց ձեր ելույթին, չխանգարեց ձեր արտիստիզմին, չխանգարեց այն ամեն ինչին, ոնց այդ երգը տվեցիք, անկեղծ հավատում է, եթե վոկալը լիներ այնպես, ոնց որ ես ձեզ սովոր եմ լսել, ինքս կարող է արտասվեի։ Դուք չեք երգելիս, էլի ուրիշ կերպ եք դուք կարողանում երգել, մենք դա տեսել ենք։ Շնորհակալ։ Լավ ես երգել։ Դիանա, Էրիկ, խնդրեմ, լսում ենք խմբի ղեկավարին։ Կարծիքները շատ տարբեր են լինում ընդհանրապես այս կյանքում, մեկը հավանում է, մյուսը չի հավանում, դու երգել, որ ասեմ, գիտես, գիտես, անկեղծես, անկեղծես, հուզվել է գիտես, խանգարեց, խանգարեց, ինչ-որ չափով, բայց երբ մի բան, երբ երգը, երաժշտությունը, կապ չունի, ֆալշ կլինի, չի լինի, երբ հոգու միջով է անցնում, ինձ թվում է շատ գեղեցիկ է, այսօր գեղեցիկ ելույթ ունեցար, շնորհակալ։ Այն ամենայնիվ ինչից էր հուզմունքը, Նադյան։ Չեմ կարող բարձրաձայնել։ Հասկացա։ Լավ, ինչ ունես ասելու հատկապես խմբի ղեկավարին, Էրիկին, ինչ կասես։ Չլացես, բլացել չկա։ Չէ, չեմ լացելու։ Իրոք շատ շնորհակալ եմ ձեր տարած աշխատանքի համար, եւ մարդկային արժեքների համար, եւ ձեր մասնագիտության համար, եւ ձեր դուք շատ լավ մարդ եք, իրոք շնորհակալ եմ ձեզանից, ես իմ ընկերներին էլ եմ ասել, պատմում եմ, թե դուք ինչքան բաներ եք սովորացնում ես, ես ձեզանից իրոք շատ բան եմ սովորել ու դեռ կարծում եմ, եթե ոչ նախագծում, էկրանից այն կողմ հաստատ սովորելու եմ էլի, անգամ դեմքիս միմիկաները ես փորձեցի փոխել ու դա ձեր շնորհիվ, որ ինձ մոտ շատ դժվար էր ստացվում, եւ երկեցողության մեջ կարծում եմ ինձ մոտ աչք գրանցվեց և մարդկային որակների ու դրա համար միայն շնորհակալ եմ ձեզանից, նաև ձեզանից շնորհակալ եմ։
Զգում եք ինչ լավ երեխաներ ունենք, լավ մասնակիցներ, ապրես Դիանա ջան, ճանապարհում ենք, Դիանա! Դե ինչ, իսկ այս պահին դիմավորենք Էրիկի վերջին մասնակցին, բարձր ծափարությունով դիմավորում ենք. Բարև ձեզ. Բարև ձեզ. Իննա Սեյեդյան, 16 տարեկան, եկել եմ հայկական X Factor Մոսկվայից. Ես քեզ ասում եմ, այո! Այո, այո! Շնորհակալություն! Դու գիժ ես. Այո! 2991, Իննա Սայաձյան. Միանշանակ ես Իննային տեսնում եմ նախագծում։ Մերսի։ Շատ լավ աղջիկ է, շատ դաստիարակված, շատ լավ ընտանիքից է զգացվում է։ Աշխատանքները շատ լավ են ասկացում, ինձ համար շատ պրոդուկտիվն է ամեն չը։ Մտացում ես, ինքը քո մեջ խոսում ես, աշխիբալը զնոգրած։ Որ երգում եմ, այդ երգը մի քիչ ամաչում եմ, չգիտեմ, այդ խոսքերը։ Այդ համեստությունը երբեմն նաև խանգարում է, հիմա փորձում եմ նրա մեջից կոտրել, ազատ մարդ եմ ուզում տեսնել բեմում։ Չեմ կարա տենց հաստատ ասեմ, որ ես անցնելու եմ, տենց դրա մասին նույնիսկ չեմ մտածում, ու մտածում նրա մասին, որ պետք է պարապեմ շատ, որ լավ ելույթ ունենամ։
Кто ты с ним делаешь, они все плачут. Это же дрессировка, это ничего остального. Կարծես այսօր Էրիկը որոշել է ողջ ներքնաշխարհը ստակնու վրա անել, ընտրելով իմ ամենասիրած երգերը. All by myself, Արի արի, Ты моя нежность. Այսինքն երգեր, որոնք որ իմ կյանքում և իմ զգացմունքների հետ կապ ունեցել են և ունեն. Շատ զգացմունքային ելույթ ես ունեցել, պայթյուն ես դու, շատ հետաքրքիր ես, կերպարով հայուհի ես, աչկերդ խոսուն է, ամեն ինչդ, ամեն մի շարժ ու ձևդ, չգիտեմ, իտես այնքան բնական ես, կարծես թե այնքան լավ ռեժիսոր է հետդ աշխատել և դու շատ պրովեսիոնալ դերասանուհի ես, որը որ կարողանում է, այդ ամեն ինչը արտաբերի, բայց շատ անկեղծ, բայց դու ընդամենը 16 տարեկան ես, չկա այդ ռեժիսորը և դու դերասանուհի ես, դու ուղղակի շատ անկեղծ կատարող ես և մասնակից ես մեր նախագծում։ Ասեմ, որ ինչպես որ Շուշանիկի համար էր դժվար ընտրությունը, ես ուզում եմ շեշտել, որ մենք ունենք նաև շատ ուժեղ աղջիկներ, որտև Էրիկի ընտրությունն էլ շատ դժվար լինելու, 4-ն էլ շատ լավն են, յուրահատուկ են և տարբեր են։ Հաջողություն եմ մաղթում։ Ինձ մի հատ ճիշտն ասեք, Էրիկ ասել է բոլորի լաց լինեք, վերջում։ Ճիշտ, լաց հաս, ասել է լաց լեղ կլինեք, վերջում։ Հասկանանք էլ է մյուսներին ինչ ասպասում, բարի ինչ ես ուղակի մասնակիցների տարբերացնում ձեր մասնակիցների անկեղծ են, միգուցե դրա X-Factor-ը շատ եմ սիրում։ Ինձ տվում է, որ բոլոր մասնակիցները շատ անկեղծ են։ Ամեն դեպքում ես ես հաջողություն եմ մաղթում X-Factor-ը։ Իսկապես, լավն են ձեր մասնակիցները, բաթը չեն։ Այդ դա կատակ էր, մենք իրար շատ սիրում ենք։ Ես սիրում ենք ձեր չենք պաշվել, գիտեք ես շատ։ Այդ պաշվել։ Ինչկա, ես դուք իսկապես շատ բնությունը ձեզ տվելա մեծ-մեծ տաղանդ և ես համոզված եմ, որ դու կմնակ երեկի մեջ և այդ տաղանդը կզարգացնենք։ Ես շատ եմ սիրում Մաքս Ֆադեևին և շատ և այդքան էլ համաձայն չեմ այս երկի կատարման հետ, ոնց որ դուք դա արեցիք, բայց դա ձեր ընտրություններ և ձեր կատարումներ, որը դուք ունեք իրավունք, այն ինչ որ դուք շատ լավն եք և շատ գեղեցիկ ձայն ունեք, դա փաստե շնորհավորում եմ ձեզ։ Շատ ավելացնելու բան չունեմ, Սայաձյան ջան, իրականում, ես քեզ ամենա առաջին օրը շատ եմ հավանել և քո ամեն ելույթդ իրոք ուզում եմ ապացույց լինի, որ ես առաջին օրը չեմ սխալվել և ես մեկ անգամ ես այդ ապացույցը ստացա, ապրես։ Մերսի շատ։ Մինելքին ոնց է, ոնց ես։ Սա նարմալ ասա ռեկավարից է կախված, ուշադիր նայամ ենք ռեկավարին և խնդրան Էրիկ։ Ընկերները այսօր այստեր են, որպիսի իրենց խորհուրդները ոգնեն ինձ, բայց ով երգեց բոլորին տեսնում էին եռյակում, ես տենց է չհասկացա այդ եռյակը ումից է բաղկացած, որտև բոլորին ես դու եռյակում հասկաց կաս։ Եռյակը բաղկացած է քարյակից։ Քարյակից, այո։ Ինչ վերաբերում է իննան, թե ինձ մոտ թե ընդհանուր նախագծում ամենափոքր մասնակիցն է տարիքով և ունի շատ մեծ ձգտում աշխատելու, շատ մեծ ձգտում և ունի գեղեցիկ բնություն, որը բացվելու մեծ տեղ ունի, պոտենցիալը շատ մեծ է և իսկապես ցավոք ենքան վատա, որ ես նախագիցը շուտ ավերջանալ, ենքան կուզենա երկար տևեր տարիներով ու մենք ինայի հետ երկար աշխատենք, ենքան բան ունեմ ինային ասելու, պատմելու, իսվելու ու ինչքան բան ունի ինքը իսկապես սովորելու, բայց այս պահի համար 16 տարեկան մասնակցի համար այն ինչ ինքը արեց, համարում եմ շատ գեղեցիկ։ Նա երբ ընտրեցինք այս երգը,
նույնիսկ ասաց, ոնց եմ զգալու, ես երբևիչը չեմ սիրել, չեմ սիրահարվել։ Ես չգիտեմ իսկապես դու հիմա ինչ էիր պատկերացնում, ինչ էիր զգում, բայց սկզբունքային էր շատ, ապրես։ Այդ չէիր սիրում տենց երգեցիր, պատկերացնես, որ սիրես ոնց կերգես։ Դե, ին, ինչ կասես։ Ես շատ շնորհակալ եմ X-Factor, Հայաստան հայկական X-Factor-ին։ Ես X-Factor-ի ընթացքում ձեռք բերեցի շատ լավ ընկերներ, որոնք որ իրոքից շատ լավն են, որոնք որ ումից ես շատ բան սովորեցի, շատ լավ ժամանակ իրանց հետ անցկացրեցի, նաև մեծ շնորհակալություն կուզենա հայտնեի Էրիկին, որովհետև ամեն իրա ասացը, ամեն իրա խորուրդը ինձ համար շատ պրոդուկտիվն էր ու դա ինձ շատ պետք կգա հետագայում։ Նույնիսկ շատ կուզենայի մեծ շնորհակալություն հայտնեի X-Factor օրգանիզատորներին, որովհետև եթե իրանք չնեին, այդ ամենը սաղ չէր լինի ու իհարկե հանդիսատեսին, որովհետև իրանք դալիս են մեծ էներգետիկա ու առանց իրանց ես չէի կարող ելույթին ունենալ։ Մերսի ամեն մեկին, սպասիմ ուսում բաշոյ։ Ապրեսին աջան, բարձր ծափարում ենք մեր Ինային և ճանապարհում, ապրեսին, նավաճում։ Եվ այսպես Էրիկի քարյակը նույնպես երգեց և այժմ ժամանակն է որոշել թե աղջիկներից որ երեքն են մնում նախագծում։ Էրիկ, մենք սպասում ենք այն մասնակցի անունը, որը քո երեակում է։ Խնդրեմ։ Եվ այսպես առաջին մասնակիցը դա Հասմիկ Կարապետյան։ Հասմիկին ենք բարձր ծափարում և ճանապարհում, շնորհավորում ենք, ապրես Հասմիկ, դու երյակն ես։ Այո, Հասմիկը երյակում է, իսկ ով է երկրորդ։ Էրիկ, ով է այն երկրորդ մասնակից։ Խնդրեմ։ Երկրորդ մասնակիցը դա Դիանա Հարությունյան։
Բարձր ծափարում ենք եւ ճանապարհում ենք Դիանա։ Դիանան Էրիկի երյակում է։ Մնաց երկու մասնակից։ Այս երկու աղջիկներից ով է քո երյակում։ Ինան թե Մանեն։ Նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնեմ բոլորին, բոլորին այն գեղեցիկ օրերի համար, գեղեցիկ փորձերի համար, որի ընթացքում թե իրանք, թե ես շատ բան սովորեցինք։ Բոլորն են շատ լավ մարդ են առաջին հերթին։ Բոլորի հետ էլ պատրաստ եմ միջև կյանքից վերջ ընկերություն անել եւ ցանկացած պահի լինել նրանց կողքին 24 ժամ։ Նախ այսօր նրանք շատ գեղեցիկ են, եկեք բարձր ծափարենք բոլորին իրենց գեղեցիկ լինելու համար։ Իմ ընկերոջ Անահիտին Սիմոնյան, ով ապահովեց նրանց գեստերը, գիտեմ, իսկապես շատ բարդ ընտրության առջև եմ կանգնել, որովհետև 4-ն էլ յուրատուկ են, 4-ն էլ շատ շատ ընդունակ են, 4-ն էլ մեծ տաղանդ ունեն ու միանշանակ 4-ն էլ պետք է շարունակեն երգել անկախ այս պահից։ Ես գիտեմ, որ նրանք այնքան խելացի, ես նրանց ասել եմ, որ անկախ նրանից ով կանցնի, ով կմնա, պետք է այնպես լինել կյանքում, հաղթող, հաղթող մնալ որպես մարդ, որտեղ շատ-շատ մարդիկ չեն անցնում, բայց այն հաղթողին էլ անցնում են կյանքում։ Հիմա Էրիկ, ով է մնում նախագծում։ Շատ դժվար է ինձ հիմա, իսկապես շատ դժվար է որոշում կայացնել, մանավանդ որ արդեն հասցրել ենք նաև ընկերանալ։ Երկուսդ էլ շարունակելու եք, երկուսդ էլ շարունակելու եք երգել, թե ես, թե Շանթը ձեր կողքին են, եւ ընկերներս նույնպես վստահ են, որտեղ բոլորն են ձեզ սիրել։ Էրիկ, ժամանակն է լսել անունը։ Ես հասկանում եմ, բարդ է, բայց այս պահին ինձ համար ավելի երկող Իննան է։ Չենք ծափարում։
Վերջ բարձր ծափարություններով ճանապարհում ենք Մանեին Ապրես Մանեջան։ Ինչ պետք է սպորտերի ժամանակ, սպասում եմ միշտ։ Ես ուզում եմ բարձր ծափարենք այո Էրիկին։ Նա անցավ այս փորձության միջով եւ կազմեց իր երյակը։ Բարև ձեզ, ես Սյոմն եմ, 24 տարեկան, Քիչնասած ընկերներից խնդրանքով եմ մասնակցում։ Մրցույթը իրականում կախված է քեզնից։ Եթե դու լավ ներկայանաս, կհասնես ինչ-որ մի բանը, եթե ինչ-որ մի հարցում թերացան, ապա դա քո խնդիրն է։ Գժական էր, սրտանց, այո։ Այո։ Այո, այո, այո։ Շնորհակալ եմ շատ։ Համար 50 Արտյոմ Հակոբյան։ Միանշանակ Ջոն ջան, միանշանակ գեցես, դու իմ խմբում ես։ Ձեզ շատ է տարկեր կերպարին, քաղաքի երևանցու կերպարն է, ամենալավ իմաստով երևանցու, ոնց որ մենք սիրում ենք մեր երևանը, մենք ինչպես ենք երևանցու կերպար, հա։ Փորձերը ամեն անգամ ընթանում են ինչ-որ մի օգուտով, այսինքն ամեն փորձից փորձ, օգուտից բացի վնաս չենք ստանում հաստատ։ Չորսից հետել, երբ որ աշխատում ա Շուշանիկը, չորսից էլ հասկանում ենք, որ յուրաքանչյուրս կարանք լինենք այդ երյակում, բայց նաև յուրաքանչյուրս կարանք դուրս գանք։ Դրա մտավախությունը չունեմ, որովհետև մինչև հիմա որ հասել եմ, շատ ուրախ եմ։ And if you don't, it's
me ashte ka shum venit kam slow ade tsetë mona na Մուսին բավականին բին, բավականին ամուր, բավականին վստահ և արտիստիկ լավ կատարում, շնորհավորում եմ։ Շնորհակալում եմ ձեզ։ Ձոմը ինձ համար այն երկիշներից ավ այդքան է լեական չի, երկի մեջ իբան լավ կատարի կամ վատ կկատարի, ենքան անկեղծ ամեն ինչ անում, որ ամեն ինչ կցում է իր տեղը, ենպես որ այս ելույթն էլ այդ ելույթներից էր, որ շատ գեղեցիկ էր ամեն ինչ նայվում, որովհետև անկեղծ էր ու հոգի կար երգում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձոմ ջան, ես ունեմ իմ մեջ սահմանած այսպես սանդղակ 10 բալանոց, ու 10 բալանոց իմ սանդղակից ես քեզ գնահատում եմ 11։ Մերսի շատ։ Շատ լավն էր։ Եվ իհարկե խմբի ղեկավար Շուշանի Կարևշացյան, գոհ եք Ձոմից, խնդրեմ։ Մենք երկար աշխատեցինք և ես գոհ եմ այսօր քո ելույթից, կար մի երկու բան դու էլ գիտես, բայց այդ երկու բանը չի կարողանում ամեն ինչ իդեալական լինել, դու երբեմն լինում ամեն ինչ շատ իդեալական, բայց այդ իդեալականի մեջ ինչ-որ շատ կարևոր բան բաց թողվում է, քո մոտ հակառակներ, այն ինչ որ ես ուզում եի քեզանից այսօր լսել եւ հանդիսատեսը, այդ էմոցիան, այդ քո ձայնը, այդ քո անկեղծությունը, որի մասները կասեց, այդ քո ամեն ինչը, սիրտը, որը դրեցիր դու երգի մեջ, մենք այսօր ստացանք շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ուզում եմ… Ձոմ, հա, խնդրեմ, ինչ ունես ասել։ Ուզում եմ անկեղծ շնորհակալություն ասեմ ձեզ, որովհետև ինձ համար, ասել եմ ձեզ, էլի եմ ասում, կարևոր չի ես կմնամ, չեմ մնա նախագծում, կարևորը ինձ համար մարդկային հարաբերությունները, ես ձեզ ինչքան եմ սիրում, շատ եմ սիրում։ Անչափ շնորհակալ եմ, ես գիտեմ, որ մասը թերացա, համենայնպես ընդունում եմ սխալս, բայց սա սենց ստացվեց մեր։ Հա, լավ չեր, ինչն էր, որ լավ չեր, ինչն էր, որ… Ընդեղ կար մոմենտը։ Մերսի շատ, շնորհավորում եմ, Ձոմ ջան։ Ծափարություններով ճանապարհում ենք Ձոմին։ Դե ինչ, Ձոմը երգեց, իսկ մենք գնում ենք առաջ, եկեք բարձր ծափարություններով դիմավորենք հաջորդ մասնակցին, գնացին։ Здравствуйте. Ой, здравствуйте. Меня зовут Валерия Болтаева, мне 22 года, я прилетела из города Москва. Я услышала про то, что проходит проект, и решила прилететь на кастинг. И, честно говоря, сначала боялась лететь, потому что, ну как я одна без группы поддержки, у всех кто-то есть, а я приду одна, и как это будет. Но пока что все очень круто идет. Я очень рада вас видеть, правда. У вас очень хорошая, теплая страна. Добро пожаловать на X-Factor Армении.
Да. Спасибо, все было на месте. Мы говорим вам да. Да. Валерия, здравствуйте. Здравствуйте. Вас беспокоят с армянского X-фактора. Вы прошли в следующий тур. Ես ուզում եմ, որ դուք երկուսով մնաք։ Каждый день я учу слова песни, которую мне выбрала Шушаник. Мне она очень нравится, я рада, что мне дали именно песню на армянском. Хоть это очень сложно, но зато я думаю, что народу будет приятно. Инка, այդ կերպարով է ներկայանալու, ինձ թվում է այդ կերպարը շատ կսիրի հանդիսատեսը։ Ты почувствовала, что в тот раз у тебя было лучше? Ну, потому что я пока только, видимо, о словах думаю, как бы их не забыть. Да, надо просто о них не думать. Как гасны, воровитев, шат ашхатасер, шат. Это для меня уже моя победа, что я здесь, что я в четверке. Поэтому я сделаю и приложу максимальные усилия, чтобы пройти дальше. Вот. Yes, no, I
Դե որ երկում ես հայերեն, արդեն պիտի հասկանաս նաև հայերեն։ Դու հենց նոր երգեցիր ամենա… Եվ որ բոլորը ասում են, որ ֆրանսերենն է սիրո լեզուն, ես համամիտ չեմ, որովհետև հայերենն է սիրո լեզուն։ Спасибо. Ты спела просто отлично. Молодец. Спасибо большое. Спасибо тебе за то, что спела песню, которую я написал. Спасибо за то, что ты перешагнула один важный барьер для себя. Ты спела на армянском языке. Это было очень трудно, я думаю, для тебя, но ты сделала это. У нее, я думаю, все хорошо получилось. Давайте поаплодируем. Спасибо огромное. Спасибо. Вы прекрасно выглядите, как всегда, на сцене. Так что, Шушаник Робертовна. Посвящается Эрику. Спасибо, Слава. А мне кажется, чтобы в следующий раз ты нас могла удивить, ты должна выйти на сцену уже не с армянской песней, а с армянским гражданством, по-моему. Ну, спела ты на отлично. И акцент еще раз подчеркиваю, что отсутствовал у тебя акцент. Как в английском отсутствует, так и в армянском. А в армянском труднее. Ты полиглот конкретный, очень-очень хорошо спела. Молодец, молодец. Спасибо, дорогой институт. Իսկապես հայերեն ու բավականին մաքուր, Վալերիա։ Մաղադիս։ Շուշանի Կարևշացյան, խնդրեմ։ Ես ներեղություն գես պիտի մի փոքր Վալերիային ռուսերեն ասեմ, այդ պատճառով… Բիզուսլովն։ Спасибо большое. Я хочу сказать, что ты провела действительно большую работу сама над собой, потому что ты должна была спеть армянскую песню, ты ее хотела спеть, ты это сделала хорошо. Спасибо ребятам, которые помогли тебе овладеть армянским без акцента, которые с тобой поработали. Ты сделала все очень хорошо и очень красиво. Я думаю, что всем очень нравится. И вообще, ты очень хороша. Спасибо большое. Спасибо вам огромное. Без вас бы ничего не получилось. Спасибо. Валерия, неизвестно, может, это последнее выступление. Но, может, есть что сказать? А я думаю, что есть. Нам всем. Пожалуйста. У меня всегда есть что вам сказать. Спасибо огромное всем за поддержку. Я как и в первый раз об этом говорила, так и буду продолжать об этом говорить. Потому что, правда, без поддержки Шушаник, без поддержки моих ребят из команды, правда бы ничего не получилось. Я сама очень хотела спеть на армянском. Я очень просила. Спасибо вам, что дали мне именно песню на армянском языке. Для меня это в первую очередь опыт, очень хороший опыт. Вот, я очень счастлива. Очень рада, что сегодня залу понравилось. Правда, спасибо всем за поддержку. Я вас люблю. Спасибо. И вас люблю. О! Напросился. По поводу гражданства. Какая пауза просто возникла. По поводу гражданства. Подумай, пожалуйста. Хорошо, спасибо, спасибо большое. Շուշանի Կարևշացյանի երկրորդ մասնակիցը երգեց, սպասում ենք երրորդին, հենց հիմա դիմավորում ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, կներկանաք։ Ես Դավիթն եմ Չախալյան, Արմավիրի մարզ, քաղաք Արմավիր, 26 տարեկան։ Ես կոնկրետ նպատակով մասնակցում եմ X Factor-ին, ոչ թե հաղթելու դրանք երկրորդ, երրորդ, չորրորդ, կարևորը ես տպավորի ջելույթ ունենամ, ես ինձ ներկայացնեմ, և ինչու չէ ճանաչում։ Ամբողջ ընթացքում չէի հասկանում, դու կենթանի ես երգում, ֆանագրամա ես երգում, այո, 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 շնորհակալություն։ Առաջին հաջողակ մասնակիցը Դավիթ Չախալյան։ Այո։
Դավիթը շատ տարքիր ձայնի տվյալներ ունի։ Լարված մթնոլորտ չի։ Սխալ, սխալի հետևից ուղում, սխալ, սխալի հետևից ուղում, այդ ամենը չի հոգնացնում, ամենակարևորն է տավորկը, հարգանքը։ Շատ աշխատասեր, չափից աշխատասեր, մենք անում այն, ինչ որ մենք չենք ուզում իրենից, որտեղ անդատ ուզում այն, ինչ որ բաներ մեզ ապացուցիցուց տան։ Ты сегодня что-то совсем другое делаешь, Дав. Ամենակամ ուրիշ անում, ճիշտ ասած։ Իմ նպատակը գերգեր, նպատակը հետա, որպեսի ես երգեմ։ Իսկ իմ համար ամենալավ արենան իմ կարծիքով ես էր, էսայա։ Դե համար շատ կցանկանամ, բայց թե մրցակցություն ուժեղա, բոլոր մասնակիցներն էլ արժանի են, որ անցնեն եռյակ։ Hands are on the, hearts me zavah.
Ելույթը շնորհավորում եմ որոշումը, շնորհավորում եմ քո այս տրանսֆորմացիա եղած վիճակը, որովհետև ընդամենը 2 տարվա ընթացքում դու ոտից գլուխ փոխել ես քեզ, թե հոգեբանորեն, թե կերպարով, եւ թե գտել ես քո ճիշտ տեղը, ճիշտ իմպուլսը եւ երևի թե ճիշտ ձայնը, որը որ ազդում է հերոստատիտողի եւ հանդիսատեսի վրա։ Ապրես։ Շնորհակալություն։ Երկեցողության մասով մի տեսակ սպասում էի, որ գեղեցիկ ես կատարելու, այդպես էլ եղավ, բայց իմ համար անսպասելի էր, որ նաև կմտնես կերպարի մեջ ու գեղեցիկ կփորձես փոխանցել խանդի մասին ու հավատա ստացվես քո մոտ։ Շատ, շատ գեղեցիկ էր, ընդհանուր տեսա համար, այս անգամ կար համար, միշտ երգում էիր, բայց այսօր նաև կար համար, ապրես։ Դավիթ ջան, քո կատարումից հետո դու արդեն 3-րդ մասնակիցն ես Շուշանի Կարևշատյանի։ Ես հասկացա, որ առհասարակ դերդուք մի մասնակից էլ ունեք, բայց ձեր 3-ի մեջ արդեն կա մի ամբողջ X ֆակտորի ներուժ։ Այսինքն ձերը մի խումբ է դեռ, մի պրոդյուսերի խումբ է, բայց մի ամբողջ X ֆակտորի ներուժ ու մրցակցություն եղա, որտեղ շատ, շատ ուժեղ 3 երգիչ են հիմա ներկայացել մեզ։ Քոնը իրականում բացի երգից իրոք հոգեվիճակ կար, որը շատ ճիշտ էր ստացել աչքերդ վիճակդ բան։ Շատ բարդ իրավիճակի մեջ ես հիմա դրել Շուշանի Կարևշատյանին։ Ես կարծում եմ միակ տեսանկյունը, որ պետք է ունենա Շուշանի Կարևշատյանը որոշում կատարելու համար այսօր, ոչ թե դա լինելու է, թե ով մի քիչ լավ երգեց, ով մի քիչ վատ երգեց կամ ով լավ ով վատ ելույթ ունեցա, որովհետև մինչև այս պահ ես գերազանց ելույթներ եմ տեսնում, այլ լինելու է ում հետ էր ավելի հեշտ այս ամեն ինչը ստանալ։ Ուրիշ շանս չունես դու մտածելու, որովհետև գերազանց երգիչներ են ուղակի բերում կա։ Շնորհակալություն։ Շնորհավորում եմ ելույթ։ Դավիդը իրականում ունի շատ հետաքրքիր վոկալներ, տվյալներ եւ կարող անել շատ ավելի բան։ Ճիշտ է, մենք պայմանավորվել ենք, որ այսօր շատ բան չի ցույց տա, բայց ինքը ցույց տվեց ավելի շատ, քան մենք պայմանավորվել էինք։ Իսկապես, որ Դավիթի մեջ կա հետաքրքիր շատ մի գիծ, որ ինքը շատ աշխատասեր է Դավիթը։ Ինքը այս երգը մենք ընտրեցինք իրար հետ, ես առաջարկեցի այս երգը, ավելի շուտ մեր Մերիչոկ առաջարկեց երգը։ Ես տվեցի Դավիթին, ինքը միանգամից հասկացա, որ սա Իրանն է։ Եվ շատ աշխատեցինք, որպեսզի այդ կերպարը եւ մեջը մտնենք, Դավիթի վրա շատ մեծ աշխատանք դերդրված, եւ ինքը ստացավ։ Ստացավ այդ կերպարը, այդ համարը, այդ իրավիճակը, հոգեկան վիճակը, որը այսօր բոլորը ընդունեցին, եւ բրավո ապրես։ Շնորհակալություն ձեզ։ Դավիթ։ Բան ունես ասելու։ Իհարկե ունեմ ասելու։ Խնդրեմ։ Այս օրերի ընթացքում ուզում եմ շնորհակալություն հայտնել ժյուրի անդամներին, աշխատակազմին, ովքեր աշխատեցին մեր հետ, եւ իհարկե Շուշանիկին Արաշատյան, խոնարհվում եմ ձեր առաջ, դուք ընկեր եք մեծատառով, այսքան բան կարամ ասեմ, որ մենք այս ընթացքում մեծ բավականություն, մեծ հաճույք ստացանք, ու անկախ ամեն ինչից, անկախ արդյունքից, մեր համար դուք գիտեք, մեր 4-ի համար դուք մեր 5-ն եք, մենք ձեզ շատ ենք սիրում, այսքան։ Դավ, ու գնալուց առաջ են ամենաբարձր նոտան ֆալսետո վերցրա, որ համոզվենք ֆանագրամա չի ու գնա։ 3 Ծածի չելվա։ Ես էի կուզում։ Դավիթ, ճանապարհում ենք, ապրես։ Իսկ այժմ ժամանակն է դիմավորելու Շուշանիկ Արևշատյանի վերջին մասնակցին։ Դիմավորում ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։
Կներկայանաք։ Հարություն Հակոբյան, 21 տարեկան, եկել եմ Ռուսաստանից, Կազան քաղաքից։ Ես շուտվանից էի ուզում այս պրոյեկտը մասնակցեի, ու հենց տեսա, որ կաստինգների օրը բացվելա, կարելի ռեգիստրացիա ընդունել, միանգամից ձեզ կես ուղարկեցի։ Спасибо вам. Այս երգը երգելուց հետո ես էլ միանգամից ես կասեմ այո։ Ես կդասեմ այո։ Համար 1983 Հակոբյան։ Красавчик. Да. Ես պրոյեկտում իմ մոտ ամեն ինչ լավ է, ընդհանրապես որ ինձ լավ եմ զգում։ Նենց չէ, որ գոնե մի օր գամ ու առանց տրամադրություն լինեմ։ Մեկ բեմին պետք է գեղեցիկ այսպիսի տղամարդ, ոչ թե տղաներ, այլ տղամարդ տեսակ։ Ընտրենք Լեոն Ջեքսոնի երգը Creative։ Այդ ոճի մեջ առաջի անգամ երգում ու դա շատ լավ է ինձ համար։ Հույս ունեմ, որ շատ լավ է կստացվի համերգի վաղտ։ Հիմա էլ լավ ստացվում, պաչտի։ Նմի ես над этим работаем в конце. Узнаем асем, որ շատ ավելի համարցակես, больше уверенности в тебе, больше вот этих вкусностей, которые о которых мы говорили, но просто даже ты в ноты не попадал, и то это было не страшно. Ենք գիտեմ, որ մենք հիմա քարյակ ենք, ու даже երբ թե 3 հոգի մնաց մեզնից, մենք քարյակ տենց էլ մնալու ենք։Face can't replace what you give me when we touch. It's too much, such a rush whenever you are near. It's like a song with no end, as a band to the rhythm of the sun and the earth and the moon and the stars are all aligned just for us. Can't pretend that you don't feel it too. And I feel your lips so inviting, your body so enticing, and I can't even start to count the ways I'm gonna love you. So baby, hit the bat switch, let's see what we do it any which way you wanna do it, cause I don't know why every time you're near I get creative. Take that ride on a magic carpet, we can fly, there'll be nothing like it, feels so right every night, every time you're
Ախր ժյուրին շատ անարդար որոշում է կայացրել, երբ որ ընտրում էր մեծերի խումբը։ Որտեղ մենք բավականին ուժեղ խումբ ենք ձևավորել Շուշանի Կարևշատյանի համար, ախր ի՞նչ գործ ունես դու այս խմբում, դու պիտի տղաների խմբում լինեիր։ Իսկապես եմ ասում, ասում, թե բոլորը ձայներով, իրանք սիրահարված իրանց ձայների վրա, տարված իրանցով, դու պիտի իմ խմբում լինեիր։ Դու պիտի խումբ լինեիր մենակ։ Հա, էլի։ Շատ լավն էր ելույթդ։ Շատ, շատ բեմական էր։ Գիտես ինչն է հետաքրքիր, որ քեզանից պոզիտիվ էներգիա էր գալիս, լույս էր գալիս քեզանից։ Այդ լույսը նկատվեց դեռ քո մեջ, ձեր խմբում։ Ես կպահեի լույսը, օրինակ, որպեսզի, ոնց են ասում, մութ դղյակում գոնե լույս է պետք։ Սկսվեց, X-ֆակտորը սկսվեց։ Ապրես Հարություն ջան, ի տարբերություն Անդրեի, Անդրեն քեզ տեսնում է իր տղաների խմբում, ես քեզ իմ աղջիկների խմբում բաց հասկանալ չեմ տեսնում, բայց դու մնա այնտեղ, որտեղ որ կաս, որովհետև իսկապես քո տեղը շատ լավն է ու շատ լավ տեղ ես ընկել, դու ընկել ես X-ֆակտոր, որտեղ քեզ իսկապես սազում է այս բեմը, այս ամեն ինչը, ու դու լավ տրամադրություն փոխանցեցիր մեզ բոլորիս։ Իսկապես տարբեր են ձեր մասնակիցները բոլորն էլ, Հարությունը ունի իր տեսակը այս նախագծում, շնորհակալություն ձեր տեսակի համար, անկեղծության համար։ Շնորհակալություն։ Մի պահ ինձ դնում եմ Շուշանի Կարևշատյանի տեղը և մի անգամ ինձ դուրս եմ գալիս այդ տեղից, չեմ դիմանում երկար, չգիտեմ ինչ ասեմ։ Հարություն, ուրեմն տես, կան երգիչներ, որոնք իդեալական վոկալիստներ են, բայց մեկ անգամ կլսես իրենց երգելը, կասես, որ հրաշալի էր, կանցնես առաջ։ Դու իդեալական վոկալիստ չես, բայց քեզ երկրորդ անգամ և երրորդ անգամ լսելու կարիք եմ զգում ես, երբ որ քեզ մի անգամ լսում եմ։ Թող մի հատ է երգի։ Դու մի բան կա, գիտես ինչ, երբ որ դու իդեալական վոկալիստ ես, բայց չունես հետաքրքրություն, դու այդ հետաքրքրությունը կարող ես ձեռք չբերես, բայց եթե դու ունես հետաքրքրություն և վոկալդ ինչ-որ տեղ թերանում է, դու այդ վոկալի թերությունները կշտկես։ Այսինքն մի բան կա, որը ձեռք բերովի չի, կամ կա, կամ չկա։ Հիմա քո մոտ այդ մի բանը կա։ Մերսի։ Շուշանիկ, շնորհակալություն։ Արա նո, չգիտեմ ինչ ես անելու, հարազատ, չգիտեմ։ Ինչ է անելու հետագայում Շուշանի Կարևշատյանը, կտեսնենք։ Բարելու է սեղանի վրա, ինչ պետք է անի։ Ոնց է պայմանավորվում։ Վերջ։ Բայց այս պայն դեկել եք դա Հարությունը ասում։ Ես ուզում եմ ասել, որ Հարությունը, գիտեք, իր մոտ ամեն ինչը չէր, որ լավ էր ստացվում։ Եվ Հարությունի վրա շատ-շատ աշխատանք կատարեց հենց ինքը իր վրա, և շնորհակալություն վոկալիստ Ռուզաննային և Գիսանային, որոնք որ շատ օգնեցին։ Շնորհակալ ենք ձեզ, դրանք ներկա են։ Որոնք որ շատ աշխատեցին Հարությունի հետ և շատ օգնեցին մեզ հաղթահարելու այն խնդիրները, որի առջև մենք կանգնեցինք։ Եվ ուզում եմ ասել, որ ես սկզբից հիասթափված էի, ճիշտն ասած, իրենից, որտեղ ինձ թվում էր, որ վայ, մենք ինչ ենք անելու, բայց ինքը հավաքվեց և հաղթահարեց ինքն իրեն և արեց այն, ինչ որ մենք իրենից սպասում ենք, և անգամ փոքր ավելին։ Ապրես, շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Ասես մի քանի բառ։ Ես շատ շնորհակալ եմ, որ դուք ձեզ ուրախ զգացիք իմ երգյան во время моей песни, исполнения. У я шат урахем, что вы наш наставник, с вами просто очень круто работать. Мне это нравится. Так что спасибо огромное, мы вас любим. Спасибо. Апус. Наев даст тебя к вас, гад сума, че? Харюцюненька. Зафарун и вчанафарун. Դե ինչ, երկեց վերջին մասնակիցը և ժամանակն է իմանալու Շուշանի Կարևշատյանի որոշումը։ Եվ այսպես խմբի ղեկավարը 10-ից ընտրեց 4-ին։
4-ի կատարումը մենք նոր լսեցինք։ Եվ այս պահին պետք է ձևավորվի լավագույն երյակը։ X-ֆակտորում կրկին լարված պահ։ Ովքեր կմնան նախագծում, այս հարցին կպատասխանի խմբի ղեկավարը, Շուշանիկ Արևշատյանը, խնդրեմ։ Եվ այսպես Շուշանիկ, ով է այն մասնակիցը, որը վստահ քո երյակումը։ Դուք տեսաք, որ բոլորը շատ լավն էին, չորսն էլ, շատ ուժեղ։ Առաջին, ում ես տեսնում եմ իմ թիմում ապագա աշխատանքի համար, ես չորսից, համար առաջին երկյող Թիոմը։ Ծափարությունով ճանապարհում ենք նա լավագույն երյակումը։ Բացիկներ։ Սյամը նախագծում է, բայց եվս երեկ հոգի սպասում են Շուշանիկի որոշմանը։ Եվ այսպես Շուշանիկ, ով է երկրորդ մասնակից։ Խնդրեմ։ Երկրորդին, ում ես հստակ տեսնում եմ իմ թիմում և որի հետ ես կուզենամ աշխատել և հասնել մեծ արդյունքների, դա Դավիթ Չախարյան։ Դավիթին ենք բարձր ծափարում, Դավիթը նույնպես Շուշանիկի խմբում է։ Եվ ճանապարհում ենք Դավիթին, ապրես։ Նրանցից մեկը կհայտնվի եզրափակչում, մյուսը կլքի նախագիծը։ Ես խնդրում եմ, որ դուք այս պահին տաք այն մասնակցի անունը, որը կմնա նախագծում։ Դա կլինի Վալերիան, թե Հարությունը։ Շատ-շատ դժվար պահ է, որովհետև երկուսն էլ
Իրովի եւ երկուսն էլ շատ լավ կատարեցին հենց աշխատանքը։ Ես շատ գեղեցիկ եմ նայում երկուսն էլ բեմում։ Երկուսն էլ կապույտ աչքա։ Գեղեցիկ։ Սիրո։ Ես խնդրում եմ լռություն, որովհետև իսկապես շատ բարդ բա է, Շուշանի խնդրում եմ լսում եք։ Այդ երկուսն էլ թողել են իրենց աշխատանքը և ուսուցումը, մեկը Կազանյում, մեկը Մոսկվայում, վերցրել են երկուսն էլ Տարեկետում, կամ շատ շատ բարդ և հավասար բա է։ И мне очень-очень сложно сделать выбор. Но я должна его сделать, собрать в кулак свою всю эмоцию, свои человеческие качества, сделать правильный выбор, правильный для вас и для зрителя, потому что в итоге мы работаем для него. Независимо от того, какое решение я приму, вы знаете, что я вас очень люблю, и вы самые талантливые, самые. И вы все сделали, все, что могли, замечательно. Еще у вас будут очень-очень много сцен, но эту сцену вы будете помнить долго, потому что она вам дала свой урок. Это вы знаете. Самый сложный выбор между вами. Самый сложный. Но у меня есть внутренние убеждения, критерии, по которому я буду вас выбирать. Та энергетика, которую вы даете зрителю. Իմ խմբում մնում է Հարությունյան Հակոբը։ Ծափարում ենք Հարությունին։ Merci beaucoup de savoir en train de vous. Спасибо, спасибо, спасибо всем. Правда, я очень счастлива стоять на этой сцене. Очень рада, что сегодня вам понравилось мое выступление. Повторюсь, что в первую очередь это моя личная победа, что я здесь, в этой стране, что я выучила песню на иностранном для меня языке. Я очень рада тому, что я попала в команду к Шушаник. Правда, вы замечательный человек, в первую очередь. Огромный профессионал своего дела, низкий поклон, правда. Спасибо вам за все слова, за поддержку, за все комментарии. Это со мной навсегда. Вы навсегда в моем сердце. Все вы. Спасибо каждому из членов жюри. Спасибо вам огромное. Спасибо большое всей съемочной группе, всем, кто за кадром, потому что на самом деле там тоже огромная жизнь. То, что было на репетициях у нас, весь этот процесс, все это настолько незабываемо и здорово, правда. Спасибо всем огромное, спасибо всем, кто здесь, спасибо всем, кто за кадром, спасибо всем, кто поддерживал меня здесь и в России, правда. Валерия Тикнякев-Банек, браво, апресси. Валерия, мы тебя никогда не забудем. Это точно. Всем будет хорошо. Если нас там будет, спасибо тебе.
անդամ, չորս կում շարնակ են իրենց պայքարը արդեն նոր հարտակում, սա նոր պայքար է, բայց թողնեք թեժը լինենք, X-Factor երբ խոսքեն ավելորդ են, այսօր այս կանը կհանդիպենք, բայց!